Շաբաթ է։ Այսօր ուշ արթնացել ենք, ինչպես միշտ։ Հիմա գնանք միտեղ մի բան ուտենք ու ցավոք Առնակը տանը չի, երեխեքի հետ պետք է խանութ մտնենք, լի, աչքդ լույս։ Գնանք։ Բեկ, արի։ Արի։ Էդ ինչ ա կերել մռութը կեղտոտ ա, լի։ Ահա, ոտքով։ Այստեղ շատ համեղ բուրգեր են մատուցում։ Երկու անգամ գնացել ենք, երկու անգամ նույն բանն եմ վերցրել, շատ համեղ էր, էլի նույնն եմ վերցնելու։ Ինձ հետ նման բան չի լինում, միշտ տարբեր բաներ եմ փորձում։ Գնացինք։ Okay, I love the salmon burger. Okay. So with everything and anything. That's for me. And you go ahead, Lee. I'll get the Cali bean and burger, but without the ranch, the cheese, or the red onion. And for my husband, who wants the classic burger with cheese and bacon. Արքան մանկական մենյուի վրա ինչ կար, ուզեց։ Առանց հասկանալու ինչ է անում, բայց ուզեց երեխեն։ Այսօր փաստորեն թերմացքները շատ ա լինելու։ Այսօր ուտելիքը շատ ա լինելու իմ։ Ինչ ես ուզում։ Ահ, տղես։ Բայց իրանք արդեն նախաճաշել են տանը, իրանք կաթով սերիալը կերել են, վաֆլիները կերել են։ Արդեն իրենց համար ամեն ինչ կա տանը, որտեղ այս տեղերում չեն ուտում, համարյա չեն ուտում։ Օ, fries չուզեցին, ինչքան համով ա ստեղի fries-ը։ Okay, լավ, կուզենք։ Շատ համեղ բաներ ունեն։ Ահա, Լուսին ջան, իրա ձեռքից բան մի վերցրու։ Նկատել եմ բոլոր ռեստորաններում բաժակի փոխարեն այսպես բանկաներով են ջուրը մատուցում։ Ինձ թվում ա բաժակը շուտ ա կոտրվում, երևի դրա համար, հա, լի։ Չէ, ոնց որ բան է։ Մոդա է, հա։ Շատ մոդա է մի խոսքով։ Կապույտ։ Օ, կա, տվեցիր։ Հələ այս արվեստագետին նայեք, ոնց ա նկարում։ Մռութ է։ Ինչքան հələ գործ աշխատանք է նայեք։ Ամուսինս ասում է, հեղ մի քիչ բարձր խոսա, այստեղ բոլորը շատ բարձր ձայնով են խոսում, ասում է, մի քիչ բարձր խոսա, չի լսվում ինչ ես խոսում, կամ էլ ամեն խոսել ես, պատարակաղ վերցրա միկրոֆոն, որ հասկանան դու խոսում ես։ Արքա, Լուսին, կապույտը տուր իրան։ Հա? Լուսին, կապույտը տուր։ Փոքր ժամանակ ամեն ինչ որ նա սանրով, ինչով էինք որ միկրոֆոնի տեղ օգտագործում էինք, բայց հիմա փոխվել է, հիմա պատարակաղով են խոսում բարձր։ Ինչ ես ուզում։ Արտե։ Օ, Լուսին, ինչի, ինչի։ Պատրաստի նկարիչ։ Ում թուղթը տեսնում ա, վերցնում ա ձեռքից։ Okay, մի ջղայնացի, հա, պետք չի։ Ուղղակի մի քիչ նյարդայնանում ա, որ մատիտները ժամանակին չես հասցնում։ Լուսինս բարկացել է ու նեղացել է ու ընդհանրապես իր այդ գործ չունեն։ Թուղթը տվել ենք Բեկին։ Ուղղակի Լուսինը այդ փորձը չունի մեր հետ, որ Բեկի հետ մենք ամեն առավոտ գնում ենք նախաճաշելու։ Պետք է չբարկացնենք, որ հանգիստ թողնենք, հաց ուտենք։ Դու պետք է ասես իրան։ Լուսի ջան, դու չես տեսել ինչ ա անում։ Լուսին, այս բաժակը Ձենով Օհանն ա։ Ինչ է։ Այստեղ ամեն ինչ թթու դրած է, բանջարեղենները, հիմնականում սոխը։ Մի անգամ այդ բուրգերը վերցրեցի, ասեցի սոխ չեմ ուզում, սոխը որ Արքա ջան, մատիտը կտաս, մատիտը, քրեյանը, ապերին տուր։ Չվերցրեցի, երեկ էլ մոռացա վերցնեմ, մոռացա ասեմ, սոխը մի դրեք, դրել էին արդեն, էդ ինչ համեղ էր, որ ես սոխ չեմ ուտում։ Թթու դրած էր գազարով, ոնց որ քերած գազարը սոխի հետ թթու էր դրած, էդ ինչ համեղ համ էր տվել իմ, ու սոխի համը հեչ չէր զգացվում, գիտես, պետք է փորձել, բարակ, բարակ կտրատած թթու դրած սոխ է, կարմիր, պետք է փորձեմ։ Հիմա տես արվեստագետին նայեք։ Օհ։ They're not square. Is it a square block? No, they're not square block. Լուսին ջան, Լուսինը իմ բնավորությունից ունի։ Ես էլ էի նենց խռովկան էի փոքր ժամանակ։ Ահավոր։ Խռովում էի ու հաց չէի ուտում ամբողջ օրը։ Սովից մեռնում էի, չէի ուտում։ Հետո օրվա վերջում արդեն Չէ, ասում որ պապերդ գալիս էր տանց էր ուտում։ Քեռիս էր։ Մի անգամ խռովել էի, չգիտեմ ինչի համար պատժել էին։ Տիկնիկի համար միակ տիկնիկ էիր ուզում, հիշում եմ, ասել էիր ինձ։ Հա, ինչ հիշում ես։ Ոտքը մնացել էր Արան։ Հա, մի անգամ նենց վիրավորվել էի։ Ինձ վրա հատկապես տատիկս ընդհանրապես չէր ջղայնանում, տատիկս էր ջղայնացնել, այդ աշխարհի վերջն էր։ Խռովեցի ամբողջ օրը չկերա, չկերա, ձմեռ էր, հիշում եմ, այն տանձերը կան, այն շատ հյութ է, որ կծում ես, հյութը թափում է, ձմեռը կային դրանք, այս թելի վրա կապած ու անուշ հոտ ունեն։ Իմ ամենասիրած տանձն էր, միրգ ընդհանրապես ուշքս գնում էր, մրգով եմ մեծացել։ Քեռիս եկել կանգնել էր դիմացս ու այդ տանձը ուտում էր ու գովում էր, ասում էր, «Էս ինչ էլ սոչնի տանձ ա», հենց տենց էլ ասում էր, ու սենց, վայ, ասում եմ, ուտում եմ, կաթում ա մեջից հյութը, ու լացում էի, ասում էի, ինչ, այն մրգով ինձ պետք է, վերջը տենց համոզեց, գնացի կերա, միրգ կերա։ Հիմա մեր Էս ինչ բարձր գլուխս գնաց։ Մեր կողքի մարգը։ Գնաց ասեմ շարա։ Գնամ ասեմ շարա։ Հա, ոնց որ կոկորդի մեջ մի պատառաքաղ դրած է։ Առնակն էլ ա բարձր խոսում։ Մենք գիտենք, մենք ենք բարձրախոս։ We are made on the cloud. Oh my god, այս Լուսինը սենց է, մարդիկ էդը բարձր խոսում են։ Արքային կողմից պատառաքաղ տուր։ Մի հատ ուզում եմ սրա տեսքը տեսնեք, ինչ ընտիր տեսք ունի։ Այս սոխերը հեչ սոխի նման չի։ Ու սենց քերած գազար ա մեջը։ Թթու դրած։ Իրոք շատ համեղ ա, կծու, շատ կծու։ Արքա ջան, մի հատ են պատառաքաղներից կտաս, thank you so much։ Արքա, no, այդ մեկը չեմ ուզում։ Չես ուզում լի։ Չէ։ Ես կտամ։ Դու վերցրու։ Yes, thank you so much. Look at this. Thank you. What is that? Ketchup. Արքա, չի ուզում ուտելի։ Ինչ ուզում ես, նա ոչ մի բանը չի կերել, ոչ մի բանը չի հավանել։ Այս մարդուկն էլ չի ուզում, ինքը իրա կարտոֆիլ է։ Համեղ էր, բայց շատ մեծ էր։ Որ փոքր էի, տատիկս բաբոս ասում էր ափսետ կարգին մաքրի, որ սիրուն տղայի հետ ամուսնանաս, ինքը բարբառով էր ասում իհարկե, չէ, չենք թափում, գիտի գնդակ ա։ Ես դե չուտով էի, միշտ կիսատ էի ուտում, ափսեիս մեջ միշտ լիքն էր, կամ համենայն դեպս չէի մաքրում։ Հիմա ինչ ես ասում։ Դե պապաս որ նստում էինք ճաշի, պապաս ուտում էր, մի հատ էլ մատով սենց մաքրում, լպստում էր, այնքան չեմ սիրում եմ։ Հիշում ես պապիկը, որ ուտում քիչ մատով մաքրում էր։ Or հացով էր։ Հա, կամ էլ հացով լավ սիրուն մաքրում էր բանը։ Պապս ասում է, որ տենց մատով անում էր, բարկանում էր, ասում էր, պապ, լավ էլի, ոնց որ սիրուն չի, մատով մի արա։ Ասում էր, բայց կարևորն այն սիրուն կին եմ առել, միշտ ափսես մաքուր ա եղել, միշտ նենց եմ մաքրել, սիրուն կին եմ առել, պտտվում մամայիս, ասում էր, մամ, բա դու ինչի լավ չես մաքրել ափսե։ Չէ, պապս նորմալ տղամարդ է, մեծ քթով պապայիս եմ քաշել, բայց պապս իր կարծիքով շատ սիրուն տղամարդ է։ Ինչի՞։ Պապը չէ, նիհար մեծ քթով հայ մարդ է։ Չէ, հիմա լցվել է։ Չէ։ Այդպես, ուզում եմ ասել, ես երեխեքին տեղ չունեմ ասելու, ասեմ մաքուր մաքրել։ Չեմ էլ ուզում ասեմ։ Մաքուր մաքրել, որ լավ փեսա ունենամ։ Մենք մեր աղջիկներին չենք ամուսնացնելու, քթու ենք դնելու։ Մի հատ մեծ տակառ ենք ավելցնելու, մեջը սիրուն սենց սոխով, գազարով պահել ենք մեզ մեր աղջիկներին։ Մեծ-մեծ խոսք։ Այդպես է, գյուղերում ճաշը մինչև վերջ ուտեիր, սիրուն, ասում են, սիրուն որ մաքրես, սիրուն հարս կունենաս, սիրուն փեսա կունենաս, ոնց որ Եղել ա, որ գեշ Ես ափսեն եմ մաքրում, որ սիրուն հարս բերեմ։ Ես մաքրեմ, ես բերեմ։ Peekaboo ա խաղում, Այս օրերին էլ չեն բերում, չէ, իրանք են ընտրում։ Peekaboo։ Մամայիս ընտրել են, մամայիս պապայիս ծնողներն են ընտրել։ Մի օր կպատմեմ, այնքան հետաքրքիր պատմություն ա։ Տխուր։ Մամայիս համար տխուր, հա։ Ույ, դեմ, peekaboo ա խաղում։ Էլի արա։ Peekaboo։ Նայ։ Արի։ Գնում ենք, գնում ենք դուրս։ Գնում ենք դուրս։ Թողենք, չհաշված որ երեխաները բան չկերան։ Ախ, կերած էին։ Գնանք մի հատ խանութ մտնենք։ Լուսինի մազերը թեփոտել ա։ Ուզում եմ խանութից հələ փիփերթը նայ։ Ինչ ա։ Ինչ ես ուզում։ Ինչ վատ։ Ինչ ան, ուզում եմ բան անի։ Ուզում եմ խանութից կակոսի ձեթ յուղը, մազերին, այդ արմատներին, չեմ տեսնեմ կօգնի, պետք ա որ օգնի։ Գլխի մի հատվածին ինքը անընդհատ այդ մազերի լաք ա փչել, փչել, հեն որ նկատեմ գլուխը մաշկը լրիվ բլոկվել ա։ Այտենց ինքնագլուխ բաներ անում, այդ ինքնագլխի տարիքն ա իրա մոտ։ Հիմա գնանք տեսնենք ինչ ենք անում։ Երեխեքի հետ անհնար ա շատ պտտվելը, տեսնում եք ոնց են շարժվում, Առնատս էլ տանը չի։ Ուֆ, սառն ա, հա։ Արքա, արի բռնեմ ձեռքը, տղաս։ Հետաքրքիր ա, գիտես ինչ ա։ Աղ ա, այն վարդագույն աղի կտոր ա։ Վրան որպես կտրատելու բան են օգտագործում, ոնց որ տախտակ, աղի կտոր։ Հետաքրքիր ա, կարող ա մի օր ես աղի թուլություն ունեմ, աղի տեսակների։ Հետաքրքիր ա, բայց ինձ կտորով չէի տեսել։ Մի օր կվերցնեմ, հա ջան։ Սենց արագ եմ քշում, պետք է ծիծաղում ա, Արքան վախենում ա։ Այս կողմով անցնում ենք։ Այո։ Հա։ Դեղցի կամպոտ, այնքան համով ա, մերինին չի հասնի, բայց այս բալի կամպոտը հղի ժամանակ Լուսինից սկսած իմ ամենասիրած բանն ա եղել, մինչև հիմա, բայց չէ։ Կոկոնատի բանը ստեղ պետք ա լինի։ Օ, մի հատ olive oil-ը վերցնեմ, ձեթով փորձեմ, մի հատ էլ սրանից։ Ինձ թվում ա պետք ա որ օգնի։ Երեխեք, ո՞ւր է։ Արա, մեծ կմայ անշնա։ Don't take my glasses off. Այս խանութում որ Երեխաների համար բան կա, որ փափուկ խաղալիք կա, պահում են, որ գտնում են իրենց ինչ-որ քաղցր բան են տալիս, ստից մտից, Լուսինը միշտ գտնում է։ Գորտ էր, մեր մոտ գորտ չէր, ինչ էր։ No, կապիկ էր։ Ստեղ հետաքրքիր յուղեր ունեն։ Օ, ժոժոբան, այս ժոժոբան կարող է լավ օգնի, շատ լավ յուղ է։ Okay, մի հատ էլ վիտամին E եմ վերցնում, մաշկի համար լավ է։ Ուզում ա, պարոն Արմենն էլ ա դրանք սիրում։ Այստեղից մի սուրճ ենք վերցնում, Լուսինին էլ մի կաթիլ սուրճ եմ կաթացնում, մնացածը կաթ եմ դնում, բայց իրա կարծիքով ինչ ա խմում, ոնց որ ինչ ես խմում։ Կոֆե։ Կոֆե։ Հայերեն ա ուզում խոսես, սուրճ ուրեմն, եթե հայերեն ես ուզում խոսես։ Ինչ ա քեզ թվում, որ հայերեն, որ ասում եմ հայերեն ինչ-որ բան ա ուզում ասի, անես միշտ կոպիտ ձևով ա ասում, էդ ո՞ւմ հետ ես շփվել։ Ահա, վայ աղջիկ ջան։ Խնձորի սոկ, երեխեք։ Մեր երեխեքի ջուրն ա, կակաո սառը։ Պամիդոր պետք ա վերցնել։ You want cocoa, Ալքա? Yeah. Երեխեք, մի քիչ շատ։ Այս փոքր խանութները մեծ ընտանիքների համար չի նախատեսված։ Նեղ ա։ Ընդամենը մի տուփ էր մնացել ազնվամորի, իմ սիրած հատապտուղն է։ Համարյա գարուն ա գալիս, պարտադիր ծաղիկն ա գարնան։ Yes, sir. Խմեցի։ No, սպասի, տանը կուտես։ Մեկ, մեկ։ Ինչ ա ուզում։ Ինչ ես ուզում։ Okay, Լուսինը սով կուտիկը վերջացնի, Բայց ինչի եք։ Մամ, Գիտեմ։ Խանութի մեջտեղը բացել ա տալիս։ Թող բացի, չի լացի։ Կարևորը սնունդը տեղը լինի։ Էս էլ բացել ա տալիս, կեսը ուտում ա, կեսն է հո չենք թափվելու։ Hi, good. How are you? Excellent. Okay. I'm gonna pull Don't you forward scan here, the if that's okay. kids. The rest Okay. you can scan. All right. Priceless. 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 All right, here we go. Ասում երեխեք, ինչը հաշվեք, մնացածը հաշվեք։ Awesome. Would you like that back? Եկեք տոպրակները վերցնենք ու գնանք։ Այս խանութը մեր հյուրանոցի դիմացն է, ուղիղ։ Մերսի որ ասացիք։ 2 րոպեից հասնում ենք։ Այսօր ասում ենք առնակին ինչի չենք ուզում, ոչ մի բան առնենք։ Իսկի չգիտиш, ինչ շոր ունի, ինչ աչքի ընկավ, էդ էլ կհագնի էդ օրը։ Լուսին։ Yes, go. Okay, այսօր լվացքեր ենք գցում, լել։ Լուսին։ It's my turn. Okay, ախս։ Okay, okay, let's play, let's play. No, I can't, no, I can't. Ախ, ախ, ախ։ You didn't hit me. Լուսին, դու էլ առնակից ոչ մի բանով չես տարբեր։ Այս շարունակ 3 օր ման են տալիս, աթոռի տակն էր։ Հեռու։ Two balls. Lucy, I saw three. Hey! It's my turn! Can I take a turn? Yes, we are. You're the worst. Քար եմ, քար։ Stop. Լվացք ա։ Pumpkin. He's not shooting and scores, so I can't. Մանեկանք հələ որտեղից ենք անում։ Այս բանի հետևից։ Oh my gosh, we're in a hotel. Why? No, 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 no. Bingo! Գուլպա։ Three ball. Mama got three ball. My turn. Hey! Ես հա դուրս եմ գալիս։ Մի քիչ կարճացրեցի, որ սիրուն նստեն։ Սպիտակներն էլ չկարողացա թափել։ Ես այնքան վատ եմ ծաղիկ թափելուց։ Կարող եմ մինչև վերջ թողնեմ, իրանք թափվեն, դատարկ մնան, նոր թափեմ։ Չկան շատ ասեցի այդ բառը։ Այս օրխիդեայի տեսակ ա, սա էլ երևի մի երկու շաբաթ առաջ էր Լիլիթը եկել Կանադայից, երկրպագուհի ասեմ, հա, որ հետևում է Ալիքիս, համ էլ մի տեսակ ընկերացանք ոնց որ, այդպես եկել էր։ Այս ծաղիկները 2.5 շաբաթ կլինի Արամ, համարյա 2.5։ Ու ոչ մի բան չի եղել, սիրուն մնացել են։ Ոնց որ Լիլիթ ջան, եթե նայում ես, ապրես, ծաղիկներդ։ Շատ սերան։ Էլի եկար սկսեցիր։ Դու գնա մի հատ այդ սպրեյներից մի հատը բեր, կոկոնատը բեր ու սաներ բեր, արի նստի մազերդ մի հատ մշակենք, տեսնենք ինչ ենք անում։ Չէ։ Էլ մի սկսի։ Ոնց որ թե վերջ։ Ու պետք է լվացքի վազենք, լվացք ունենք անելու։ Սովորական շաբաթ օր է, ոչ մի հետաքրքիր բան չի կատարվում։ Հա։ Ինչ է լացում։ Ոչ, ոչ մի բանից։ Ոնց ոչ մի բան։ Ասում եմ, մամ, դու Լիլիթին ատում ես, չէ՞։ Լիլիթը նեղացրել է։ That's why I got these jelly beans. So when I get Սա համոզում է, որ չսիրենք Լիլիթին էլ։ Ասում եմ, մամ, you hate Lilith։ Հիմա ինչ ասեմ, ասա։ Հա։ Էսա կտոշ։ Լուսին, հերիք ա քո ստից հայերենով խոսա։ Հեսա կտշեմ, ասում։ Միշտ երեխեքին տենց ենք ասում, ասում ենք հեսա կտշենք։ Այդ որտեղից ես դու այդ բառերը տենց սովորում։ But you don't like that? Ու դու։ Դու ու դու ասում եմ։ I wanted you. Գլուխդ ինչ ենք անում։ Ես որ փոքր էի, մազերս ոչիլ էր ընկել։ Նավթ էին քսել գլխից, հիշում եմ։ Վառում, հետո էլ քոր էր գալիս գլուխս, այդ նավթը վառել էր մաշկս։ Ինչի ասես չէին դիմում, չէ՞։ Լավ է չքաչալացրեցին։ Այստեղ ոչ մեկի գլուխը տենց բան չի ընկել։ Թու թու թու։ Բայց կա դպրոցներում ասում են լինում ա մեկ-մեկ։ I want the jelly bean. I want the red one. Լուսին ջան, Լուլի, դեն երկար սաներներից չունենք, սովորական ատամներով։ Wait. Hey. You said bad word. Մենակ այսքան մասն ա։ Look how Այս գլխի այս կատարը։ Գլխի կատարը։ a red one. Ես սովորական սաներ բերել իմ մի հատ։ Տղես, չեմ լսել ես քո ձայնը ախր։ No. Լիլիթը բարկացել ա վրան, բերանը փակել ա, ասում ա, մամ, դու պետք ա գայիր, դու որ Mom, I'd like to be a baby. ուզում ես Լիլիթը baby դառնա, չի լինի էլ, հա, դες լավ baby էր Լիլիթը։ Չի լինի էլ, տղես, ուշ ա, too late։ Մամի։ Օպս, sorry, դու էլ ես լավ, կներես, հա չփակեցի երեսը։ Okay, լավ ա, մաշկդ մոշ Mom. Mom. Okay, տղես, չեմ լսել, sorry, okay։ Okay. Մյուս անգամ կգամ։ Next time. Next time։ Ու Լիլիթը բերան փակի կգամ։ Ուտեմ ես քեզ։ Լիլիթը այնքան Լիլիթն ու Արքան շատ մոտիկ ընկերներ են իրար հետ։ Ու որ մեկ-մեկ սկսում է, Լուսին ջան, գլխիդ այնքան սիրուն խալեր ունես։ Արամ, Արամ, what the heck։ Mom. Արամ, Լուսինի գլխի խալերը հիշում ես, մեծացել են, սիրուն նշան ա։ Let me see, let me see. Չես տեսնի, հետո Լիլիթին կասեմ կնկարի ցույց կտա։ Հա ջան։ When I scored and I didn't eat my gummy bear and Lily Մոռացել ա ինչ and ա եղել, ուզում Lily ա հիշել։ closed my mouth. Yeah, when I didn't lie. No. Դու սուտ չես խոսում։ Լիլ, ինչ ա եղել, ասում ա ես No, սուտ Arka, չեմ Arka. խոսում։ You know what he did? So he got crayons and he just like Կրեյոնները started վերցրեց։ drawing on the table. Սեղանի վրա էր նկարել։ Yeah, and then he drew, and then he just turned back at Lily. He just randomly drew and then just put it back. Սեղանի վրա չես կարող նկարել։ And then Lily looked, and then I was like, Okay, դու հիմա խավարբզիկություն ես անում, հերիք ա, հերիք ա։ Then I was like, Հասկացանք, հասկացանք, ինքը փոքր է։ I know. Okay։ այնքան են սիրում իրար բանի մեջ գցեն ու այդքան սովորացրել ենք։ Հիմա Լիլիթն ու Առնակը էլ տենց չեն։ Ասել ենք, որ քուրիկը մի բան անում է, մի եկեք մեզ խաբար տվեք, լավ չի, իրար հետ դուք ընկեր եք, վաղը մյուս օր մենք չեք։ Ուր հասա։ Արքա, ոնց որ տաք ես։ Չէ։ Հա, հիմա ասում ենք, որ պետք չի խաբար բզիկություն անել, քո քուրիկին, ասենք, ապերի արածը մի արի ինձ ասա, մեզ ասա։ Լիլիթն ու Առնակը հիմա ով ինչ անի, չեն ասի, ինչ ուզում ա լինի։ Հիմա այս մյուսների վրա ենք աշխատում, որ, բայց Լուսինի վրա ոնց որ չի անդրադառնում այդ բաները։ Խոր։ No, խաբար բզիկություն լավ չի։ Ինչ եք ասում, Tattletale? Tattletale. Թե ինչ? Tattletale. Tattletale? Tattletale. Հա, ինչ որ տենց մի բան է անգլերեն։ Տենց այդ չեմ էլ կարողանում էդի ճիշտ ասեմ։ Okay, ոնց որ լավ է։ Տեսնենք ինչ կլինի։ Այնքան ուժեղ էր թեփոտվել մի հատված մանը, մի հատված։ Լուսինի քարտեզի մի հատվածը շատ ուժեղ թեփոտվել էր։ Շամպունն էլ չէր օգնում, հատուկ այդ շամպունը։ Կամ էլ երկար ժամանակ պետք է օգտագործել։ Ես սիրում էի, կարծեմ, ինչից է թեյ օգտագործում։ Հա, կարծեմ արևածաղկի կտավատի, էդ էլ է շատ լավ մազերին։ Բացի թեփից, մազերի համար էլ է լավ։ Այդ մեկը թողնալ, եթե այս մեկը չօգնի, մյուսը կօգտագործի։ Լավ։ Is it good? No. Hey, it's good. Beck, is it good? Is it good? No? Okay. Appreciate my wedding. Անկախ մեզանից դեմքդ լավ բացվեց, Լյուս։ Չէ։ Նա ճակատդ ոնց ա ազատվել։ Exactly. Then don't put it on. Սիրուն, սիրուն։ Yes, yes. Այ որ հիմա իմ գլխին էլի ոչ չի լիներ, որ ռեզինս դնել Լուսինի մազերին։ Մեր դասարանում, չեմ ասում անունը, ամենայն դեպս կարող ա նայում ա։ Այդ աղջկա գլխին խիտ, գանգուր, սիրուն մազեր ուներ, բայց երբ գալիս էին, որ գալիս էին ստուգում են, էսի կանգնում, կանչում են հենց դասարանի դիմաց, սենց մեկ էլ Ռոզա, տիկին Ռոզան, Ռոզա ծյոտյան, բանը մեր այդ բժշկուհին թե բուժքույրը Ռոզա ծյոտյա էր։ Միշտ ռեզին ունեմ ձեռքիս։ Գալի մեկ է Ռոզա ծյոտյան, որ սպիտակ այդ խալաթով որ ներս էր մտնում, ինչ որ մեկի հետ, արդեն գիտենք եկել են ոչինչ փնտրելու ու բոլորը գիտեին հենց այդ աղջկա գլուխը ստուգեն, կա ու կա։ Հա, արդեն երեխեքն էլ ինչքան անտակտ անշնորհք էին, չէ, ինչ անուններ էին միշտ կպցնում, մեր խեղճ աղջկան ոչինչ էին ասում։ Հեյ! Լուսին, չհանես գլխիցդ, պետք է գլխիդ կպած մնա արևս, որ Ինչ եղավ, արքա։ I don't know. Լավ է գիտես։ Մի խոսքով, ես քեզ չի սիրում։ Everything is over. Can you stop squishing your mom? No. I want to cry. You're squishing your mom. I called him Լուսին, dumb. անտիբիոտիկ բեր, մի հատ ոտքիդ քսեմ։ Շուտ արա։ Բեր։ Այնտեղ բենդեյդ էլ եմ գտել։ Մեր երեխեքը ոնց որ record it. կամոն լինեն։ Երեկ չէ առաջ օրը նայեմ ոտքը եղունգը երևի ուզեցել ա կտրի, մսի մեջ ա բան արել։ Դու մկրատով ես կտրել։ Մկրատով ես արել։ No, like, look. Ինչով կուսաչկիով են։ Ոչ մի անգամ չանես։ Տեսնեմ ոտքը ուռած, թարախակալած, ձայն չեմ, ասում Լուսին ջան, ոտքդ տեսել ես ինչ ա եղել։ Ապա բոբիկ էր, հիմա ձմեռը անդադ նասկիով կոշիկով էլ չես տեսնում։ Բեր այդ արանքն եմ դրել։ Ասում ա, չէ, որ մի քիչ սեղմում եմ, նոր ցավում ա։ Այսինքն տենց կմնար մինչև այնքան բան աներ, որ ամբողջ ոտը ինֆեկցիա։ Այդ արու անկյունն եմ դրել, երեկ որ քեզ ցույց տվեցի։ Օֆ, երեխան իր գործի գնա հետ եմ։ Այդ անկյունը, օ, բենդիջն ես ման գալիս, ես էլ գիտեմ օքեյ, բենդիջ ձեր սենյակում եմ դրել։ Mom. You're my baby. I will kidnap you. He's gonna put Մի քիչ բացում եմ, որ բան լինի, որ դեղը գնա մեջը, չեմ ցավացնում։ Then don't record it. Too late. No, I'm going on Dad's computer and deleting it. Կանչի կգամ տղես այս անգամ։ Իրար հետ ինչ էի ասում, որ շատ են իրար սիրում, շատ լավ ընկերներ են, բայց մեկ-մեկ էս Լիլիթը դառնում է, ասում եմ bully ոնց որ լինես։ Ոնց որ պետք է գնամ։ Լիլիթ։ Շատ է նեղացել քրոջից։ Ունտեղ մի քիչ տաքություն ունի ոնց որ։ Ջերմաչափ չունենք, բայց արդեն ֆիզիկը մի քիչ տաք է։ Look, my ponytail feels so long. Հարաս։ Որ սենց շուտ սկսենք մազերդ արագ երկարել, չեմ կտրելու մազերդ։ Մի հատ դեղ խմենք արքա։ Այո։ No, thank you. No, thank you չկա, չեմ I'm հարցնում։ okay. You're not okay, տղաս, մի քիչ տաք ես։ Ինքան դժվար է դեղ խմում։ I'll give you a prize. What is it? It's a surprise. Պետք է կաշառք տանք, որ խմի։ Mom, it's like bubble gum. It's delicious, համով է, տղես։ Yeah, Ինչ համով։ I tried it when I 4. Որ 4 տարեկան էիր, այո, փորձել ես, շատ համով դեղ է։ Արի դե, արի դե մի հատ շուտ խմենք, հա։ Այո։ Այո, արի դե, արի մեծ տղայի պես խմի, հələ պապան տեսնի։ Այ, 1, 2, հա, ճիշտ եմ ասում։ Okay։ Լուսին ջան, մի հատ մի բաժակ ջուր բեր, մեկ-մեկ լավ չի խմում։ Delicious։ Ապրես, ապրես։ Good job։ Մի քիչ մնաց, համով է, որ փորը սենց տրորում է, իբր համով է։ Մի հատ էլ ու պրծանք։ I hate the taste. Տղան։ Ինչ լավ You want a jelly bean? Ջուր ուզում ես։ Այո։ No. No։ No. I'm okay. Մրսելա, երեկ նենց անձրև էր մեր մոտ, առաջի անգամ լույսերը գնացել էր, երեխեքը տենց բան չէին տեսել, այնքան էին ուրախացել, քանի ժամ լույս չկար այստեղ, բայց երևի մրսեց, դուրս ու ներս արեցինք այդ անձրևին։ It was so fun. There was a bunch of glow sticks everywhere. Look, let me show you. Զգացի, որ տաք ես։ Right. There was a bunch on the floor. Ահա Լուսին ջան, չերևա, այս հյուրանոցն էլ էր, խառնվել էին իրար, թե մարդիկ, թե հյուրանոցի աշխատողները, ամեն քայլափոխին լապտերներ էին դրել, գետնին, պատերին, չգիտեմ, խառնվել էին ամեն մեզ տեսնելուց, մարդկանց տեսնելուց, կներեք, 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 թեյ էին պատրաստել ներքևում, անվճար գինի էին տալիս, այդտեղ ներքևը բան կա, ռեստորան, պես հա։ Flashlight. Դուր իրան իրա flashlight։ Yeah, we got a bunch of these. Դե հերիք ա դմդմ փասնես, դու չեղած տեղից աղմուկ ես անում։ Օխ ուտեմ։ Մի խոսքով երեխեքն էլ բայց այնքան էին ուրախացել, այդ բաներից տվեցին, լույսերից։ Դե պետք չի։ Yeah, it was like the best day ever. It was like Մեկը լույսերը եկավ, ասեցին, վայ, ինչի Me and my եկավ friends. լույսերը։ Խառնվել էին իրար, ներքևը արդեն բողոքողներ կային, իրերը հավաքեցին, գնում էին ուրիշ հյուրանոց, մեզ էլ ասում են, կներեք, եթե ուզում եք, էս գոնե գիշերը ձեզ ուրիշ տեղ տեղավորենք։ Ասեցի, դուք չգիտեք մենք որտեղից ենք, մենք ամիսներով, տարիներով ապրել ենք There's a bunch of glow sticks on the Առանց floor. Just լույս։ use those. Առանց ջուր։ Այդպես մի խոսքով մի կերպ դիմացանք։ Բայց լավ էր, պետք է նկարենք, վերջում ասեցինք ինչի չնկարեցինք, հետաքրքիր օր ստացվեց, ահա որ փոթորիկ էր, անձրև, բանի պես թափվում էր, հեղեղ էր։ Here, can you turn it on? Can you turn We should it have a on? party. Տղես, հիմա լույս է, չես զգում, նայի, վերև նայի։ Oh. Այո։ Mom, look it up. Ակա կոկորդդ ցավում է, your throat hurts, yeah? When you swallow, չէ՞։ Who's Abraham Lincoln? Mom, you were talking about Abraham Lincoln and George Washington. Why? Եթերում ենք։ Հա։ Ոչ մի բան չունենք էլ անելու։ Այսօր մնում ա մեր խաղը նայենք, կամպոտ ուտենք ու էլ ինչ ունենք։ Սպասենք Առնակը գա։ Առնակի հետ մի բան կուտենք երևի։ Արքա, կուտես դեղցի կամպոտ, հա։ He's walking around with greasy hair and no shoes, and it's really weird. Լուսին կոշիկ հագիր։ Երեխեքը լվացքն են տանում։ I'm just gonna go. Լիլի, հիմա Come when I'm doing the laundry. Լիլիթ ջան, հիմա ձեր ձայնը ամբողջ միջանցքով լսվում է։ Բոլոր իմացան այսօր մենք լվացք ենք անում։ Լուսին թող գնա կոպեկը վերցնի, հետո կգա իրար հետ կգնաք։ Վայ։ Այս երեխաքը իրար չեն հասկանում, ոչ հասկանում են, ոչ էլ մեզ են ուզում հասկանան։ Արքան մի քիչ տաքություն ունի, բայց հեչ չեք ասի, չէ, մեր երեխաքս են հիվանդանում։ Համ ուտում են, համ խաղում են, բայց տաքություն ունեն։ Գալ։ Ապրես տղես։ Այսօր մեր թիմը խաղում է հաքերաշորերը, պարտադիր պետք է հագնի նոր նայի։ Լուսին, ուտում ես դեղցի կամպոտ։ Չէ։ Չէ։ Դեղցի կամպոտ կուտես։ Հյուրասիրում եմ էլ, երբ որ հյուրասեր հայ եմ։ Երեկ լույսերը գնացել էր, ներքև էինք իջել, աջիշտ դե բան չկար անելու, ասացի եկեք միրգ վերցնենք, ուտելիք նորմալ հայավարի։ Տեղը տեղին ամեն ինչ վերցրեցի երկու ձեռքով, երեխեքի հետ էլ բաներ էինք արել։ Իջացրեցին ամեն մեկը, իջան, դե օտարազգեր, հիմնական ամենից բոլորը օտարազգեր, իրանց մի բաժակ գինին վերցրել են, մթության մեջ լապտերի տակ սենց տխուր նստել են, մի մասը ապշած իրար են նայում, այդ մեքենաները փչացած ա, որ ինչ-որ բան գնեն, ասենք, ուտելու տեղ կա այդտեղ, ոչ մեկ ոչ մամ ոչ կարող ա գնի, ոչ էլ մոտակայքում լույս կա, որ ասենք գնան մի բան վերցնեն, ու մենք էս մեր ուտելիքներով, աղմուկով իջանք։ Ու լսում եմ, խոսում է այս կինը, ասում է, չհասցրեցի խանութ մտնեմ, գոնե մի բան վերցնեմ ուտելու, այստեղ էլ սենց ով իմանա, որ սենց բան կարող ա լինի, ով կմտածեր, ինչ, ինչ, ինչ։ Սիրուն բերեցի սեղան էի դրել, մի հատ այս ափսեները ներքևում արհեստական ափսեներ կա։ Մի հատ սիրուն իր համար մրգով ինչ որ բաներ ունեի, էլի թեթև չորեղեն բաներ։ Տարածում, ասում է, դու ինչ գիտեիր, որ ուտելու բան չկա, վեր թռո։ Ուտել ես քո ձայնը։ Ասում եմ, կապ չունի ուտելու բան կա չկա, մենք միշտ մեր պաշարը մեր հետ տանում ենք։ Դա շատ զգացված էր, շատ զարմացած էր, ոնց կմտածեի, ասենք մեր ուտելիքը վերցնեմ, իրան հյուրասիրեմ։ Հիմա դա որտեղից եք, ինչ եք, ասացի մենք հյուրասեր հայ ենք։ Չասեցի հյուրասերը, բայց հա կինը 10 անգամ այնքան շնորհակալություն ասաց, արդեն ամաչում է, երեխեքին ասացի, եկեք երկացեք գնացինք։ Արքա սրանից կուտես չայկը, չայկը կխմես մի հատ տղես։ Էս թեյը այնքան լավ օգնում է, երկու խոտաբույս է։ Հեսա մի հատ բերեմ ցույց տամ, չգիտեմ հայերեն անունը ինչ է, բայց մի անգամ հարցրել էր մեկը։ Էս երկուսն է, մեկը Իքնիշա են ասում, էս մյուսն էլ Փոդարկո է անունը, ասում են բնական հակաբորբոքող է, անտիբիոտիկ, տենց հատկություն ունի, ծառի ծաղիկ է ինչ որ, չգիտեմ, իրար խառնած եմ պատրաստում թեյը, չգիտեմ թե թեյն ա որ օգնում ա նախապես որ տաք, լավ ա, այն մեկն էլ իմունիտետի համար ա։ Այդքան բան, երևի այսօր այսքան արամ, հա։ Մի քիչ էլ մենք կհանգստանանք, լվացք կծալենք։ Այդպես բաներ կանենք, սիրտիկս։ Ջան, I don't feel very well. Այսքան լավ չես զգում, ասա լավ չեմ զգում։ It's okay. Հեսա որ չայկդ խմես, շատ լավ կզգաս։ Կուտես սրանից մի հատ։ Հա? Դե, peach. No. No. Մի հատ։ Պուճուր։ Մի հատ։ Look, let's make a big and ugly man. Ես կուտեմ։ Իմանա, որ երբ ուսերից հպարտ ու շողուն քնքշանքն եմ հիշում, իմ նուրբ մատները տառապում ցավով դառնում են այնպես քնքուշ ու վայրի։